Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի Հակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Էդգար Էլբակյանը, բարև ձեզ Էդգար, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, էլի բավականին երկարեց մեր հանդիպումը, հույս ունեմ, որ առաջիկայում ավելի հաճախ կհանդիպենք։ Եվ այսպես, ես ուզում եմ այս թեմայից սկսել, իհարկե այս պահին ընթանում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մամուլի ասուլիսը, կարծում եմ ինչ-որ հետաքրքիր բաներ կասի այսօր կամ վաղը մենք անդրադառնանք դրան, բայց մինչ այդ կուզենայի անցած շաբաթ տեղի ունեցած իրադարձություններին անդրադառնալ, դատարանը որոշում կայացրեց ազատազրկել Սրբազանին Աճապահյանին։ Խնդրեմ, ինչու է, մի կողմից տեսնում ենք, որ Նիկոլի դեմ որևէ խոչընդոտ կարծես թե չկա, ինչ ուզում անում է ընտրված մարդկանց հետ եւ գործողություններով եւ հայտարարություններով դուրս կվռնդեմ, կանեմ, ըստ էության այդպես էլ անում է, որևէ մեկը չի կարողանում խոչընդոտել արտաքին աշխարհում վտանգավոր հակահայկական որոշումներ է կայացնում միջանցքի հետ կապված, մեր տարածքները շարունակում են մնալ թշնամու վերահսկողության տակ, Հայաստանի Հանրապետության տարածքների մասին է խոսք եւ բարձունքները, տարածքները շարունակում են մնալ, նոր տարածքներ է տալիս թշնամուն եւ այդ ամեն ինչը կարողանում է ինքը մարսել։ Մի կողմից տեսնում ենք, որ իրեն էսպես է պահում, ում ուզում ձերբակալում է, երեք էլ ձերբակալել է անհայտ կորածների ծնողներին 2 հոգու, այսինքն բոլոր տեղերում անգամ եթե այսպես 10-20 հոգի փոքրիկ ինչ-որ օջախներ կան, ինչ-որ փոքրիկ բողոք են վզում, ինքը մի անգամից ձերբակալում է, գնում է այդ քայլերին։ Մի կողմից տեսնում ենք, որ որևէ դիմադրություն չկա եւ ինքը իսկապես ինքնավստահ կարողանում է ինչ ուզում է անել, մյուս կողմից էլ ակնհայտ է դառնում, որ այնուամենայնիվ ինչ-որ բաներից վախենում է։ Ինչ է տեղի ունենում։ Ասեմ ինչից է վախենում։ Տեսեք, կան կառույցներ, կան մարդիկ, ընդհանրապես տարբեր պատմական ժամանակներում, տարբեր երկրներում, այդ թվում մեր օրերում Հայաստանում, որոնք նույնիսկ եթե տվյալ պահին չունեն մեծ ժողովրդականություն, մոդայիկ բառով ասած ռեյտինգ, վարկանիշ, բայց իրենք ունեն, այսպես ասենք, պատմական կամ մնացորդային լեգիտիմություն, հիմա կպարզաբանեմ ինչ նկատի ունեմ, ավելի պարզ ասած, սրանք այն կառույցներն են կամ այն կերպարներն են, այն քաղաքական գործիչներն են, որոնք ճգնաժամի պահին, դեպի որոնց ճգնաժամի պահին կարող է ժողովրդի հայացքը բևեռվել։ Մեկը եկեղեցին է այդպիսի կառույց եւ մենք այս անցնող տարիներին համեր արդեն 10-ամյակ, 7 տարի է, հատկապես բայց 20 թվականի պատերազմից հետո մի քանի անգամ դրան ականատես եղել ենք, որ անելանելիությունից մարդիկ նայում են դեպի եկեղեցին, դեպի կաթողիկոսը եւ այդտեղ արդեն ընդհանրապես էական չի լինում, թե այսօրվա այդ բառով ասած ռեյտինգը ինչքան է այդ բային եկեղեցու կամ ամենայն հայոց կաթողիկոսի։ Այ ինքը ունի պատմական լեգիտիմություն, բոլորի կողմից դա ճանաչված հաստատություն է։ Մյուսը օրինակ դաշնակցությունն է։ Էլի ընդհանրապես կարևոր չի թե դաշնակցությունը կոնկրետ այս բային եթե սոցիոլոգիական հարցում անենք, ինչ վարկանիշ կունենա, կարևորն է, որ ինքը ունի մի բան, որ ասենք մյուսները չունեն, ինչպես եւ եկեղեցին, այդ էլի պատմական լեգիտիմությունն է։ Դա համահայկական էլի կառույց է, իդեպ էս էլ ֆիքսենք համահայկական, համաշխարհային գծիկ համահայկական կառույց է, ոնց որ եւ եկեղեցին, ու ժողովուրդը թեկուզ պատմական հիշողությամբ գիտի, որ շատ նեղ պահերին, բայց ուրա դաշնակցությունը, հա։ Էլ եմ ասում, անկախ նրանից այդ պահին ինչքան է վարկանիշ, այդ վարկանիշը կարող հաշված օրերի ընթացքում կտրուկ բարձրանա։ Եթե ժողովրդի հայացքը հառնվի դեպի այդ կառույցը եւ այդ կառույցը սկսի հենվելով այդ ժամանակավոր լեգիտիմության թռիչքի վրա, սկսի գործողություններ անել։ Լինում են այդպիսի նաեւ կերպարներ, օրինակ, հենց հիմա որ ասիկ ասուլիսա տալի, Ռոբերտ Քոչարյանը կհիշեք 2018 թվականից հետո, եթե սոցիոլոգիական վարկանիշի լեզվով խոսենք, պատկերը այդքան էլ մխիթարական չէր, հա, այսպես ասենք։ Ընդհանուր մինչև 20 թվականի պատերազմը։ Բայց 20 թվականի պատերազմի օրերին եւ դրանից անմիջապես հետո էլի բազում հայացքներ հառնվել էին դեպի իրեն։ Կհիշեք նույնիսկ թեմա կար, որ ինքը գնա Մոսկվա բանակցությունների, նույնիսկ Գերագույն գլխավոր կապիտուլյանտը այդ գրել էր, հա, մոտապես այդ մասին հիշատակումներ կային, հետո դառավ որ ինքը ախտահարված է կորոնավիրուսով, տենց այդ ուղևորությունը չստացվեց։
Այս էլ եւս մի օրինակ, որ առանձին դեպքերում նաեւ որոշակի մարդիկ էլի իրանց պատմական անցած ճանապարհի պատմական լեգիտիմության ուժով շատ ճգնաժամային պահին կարող են միանգամից բնակչության ամենատարբեր զանգվածների համար, ճնշող մեծամասնության համար դառնալ հույսի փարոս։ Իհարկե առավել վտանգավոր են բնականաբար կառույցները, բայց անձինք էլ իդեպ հիմա Սամվել Կարապետյանն էլ այդ կերպարի մեջ է, դրա համար էլի հալածվում է։ Հիմա կառույցներից ասեցի, մեկը եկեղեցին է, մեկը դաշնակցությունը, էլի իրանց պատմական լեգիտիմության ուժով եւ նաեւ համահայկական համաշխարհային ցանցի։ Դրա համար այս հալածանքները երկու կառույցների դեմ էլ ընթանում են, շարունակվում են։ Մենք այդպես մեխանիկորեն ասում ենք, Քավլիցի չկարծեք թե ձեզ եմ ուզում ուղղել, ինքս էլ երևի խոսքի մեջ կարող է ասած լինեմ, որ ասենք դատարանը կայացրեց վճիռ, ընդ ոչ դատարան կա, ոչ վճիռ կա, էլի, ասենց եթե բնականաբար խոսանք, հա, ուղղակի, հա, գիտեք ինչա կատարվում։ Գիտեք, չէ, հիմա երեք էլ ինֆորմացիա տարածվեց, որ շատ հաճախ է սկսել 2-3 շաբաթ մեկ դատավորների խումբ կանչում է կոնկրետ կառավարություն, դե ենթադրելի է, չէ, ինչ է տեղի ունենում հանդիպում եւ ինչ է ասում, խնդրեմ։ Աշխատանքից հետո, ասենք 7-ին 8-ին։ Այսինքն սա բան է, 18 թվականից դեպք է այդ պրակտիկան, այս կամ այն ձևով։ Քաղաքական հետապնդում է, քաղաքական հալածանք է։ Եկեղեցու հանդեպ էլի եմ ասում, որտեվ եկեղեցին բացի նաեւ այդ ներքին ես թեման ասեցի, հա, որ կարա ճգնաժամային պահ լինի, Աստված մի առասցել ինչ-որ պատերազմական վիճակ կամ ինչ-որ ճգնաժամ, դուրդմփոց եւ այլն, եւ հայացքները ուղղեն դեպի եկեղեցին։ Բայց արտաքին հարցն էլ կա։ Մեր եկեղեցու գերագույն թշնամիներից մեկը թուրքերն են։ Մի անգամ կարծեմ այստեղ ձեր տաղավարում այդ մասին խոսել եմ։ Մեր եկեղեցու պատմությունը անկախտելիորեն է կապված ընդհանրապես հայոց պատմության հետ, այդ թվում Հայաստանի այս պայդերությամբ կորուսյալ տարածքներից, սկսած Արցախից, որտեղ Մեսրոպ Մաշտոցը համարասում առաջի դպրոցն է հիմնել, վերջացրած տարբեր քրիստոնեական, համաքրիստոնեական սրբերի նահատակության վայրերից, որ արևմտյան Հայաստանի, Նախիջևանի տարբեր վայրերում են։ Օրինակ Սուրբ Սարգիս այդ սրբի, չէ, եղել է, չէ, դեզմարտ։ Մասունքները բանում են Գագ բարձունքի, Գագ պատմական գյուղի Սուրբ Սարգիս վանքում են ամփոփված, դա գտնվում է այսօրվա Տավուշի հատվածում հայ-ադրբեջանական սահմանից մոտավորապես 1.5 կիլոմետր արևելք, Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Էլ չեմ խոսում արևմտյան Հայաստանի միջեր է կատարվում։ Հիմա ասենք ամեն տարի մեր եկեղեցին տոնում է օրինակ Սուքիասյանների նահատակության օրը։ Հիմա դա պետք է ասվի, որ եղել իրանք բանեն մասունքները ամփոփված են, ասենք Սուկավետ լեռան ստորոտում, որտեղ է գտնվում Սուկավետը, արևմտյան Հայաստանում է գտնվում։ Սա դու չես կարա ջնջես։ Սա դու ուղակի կարաս ճնշես։ Եկեղեցին, գիտեք, իմ կարծիքով իրանց ծրագիրը այն է, որ եկեղեցին մղվի մեր հասարակական ազգային կյանքի լուսանցք։ Փակել է այդ մի քիչ մի զանգեք Փակելը այնպես չի, որ իրանցից հեռու է, ես ինչ որ իրանց մարդկային հատկանիշներ են վերագրում, ասում չէ, դե տենց բան չեն անի։ Ուղղակի փակելը մի քիչ ավելի մեծ բան է առաջացնում, հակակշիռ է առաջացնում, հետո դե ամեն դեպքում պրոբլեմատիկ բան է, գինը ավելի մեծ է, լավ sense ասեմ։ Իդեպ եկեղեցու չէ, բայց դաշնակցության մասին իրանք էլ մատնեցին իրանց մարտավարությունը, ինչը որ իմ վարկածն է։ Այս վերջերս խոսած չէ դաշնակցության փակելու մասին, հեգնելով ասես բանը, դե ինչ փակենք, դուք ձեզ ամեն օր փակում եք։ Չէ, դաշնակցությունը չի ամեն օր իրան փակում, ուղղակի իրանք հալածանքներով եւ դաշնակցությանը եւ եկեղեցուն փորձում են մի վիճակի հասնել, երբ որ այդ կառույցները սովետիվատ կհիշեք էլի ոնց էր։ Հատկապես հələ մինչև 80-ականները, 80-ական, 70-ականներին 1000-ից մեկ ասենք ինչ-որ խեղճ ու կրակ տատիկներ, որ համարձակվում էին գնալ եկեղեցի, դե հիմա տատիկինով պիտի բան ասեր, բայց ասենք մեկը որ ջահել էր, պարտիականության տեխնացու էր, բաներով ռիսկաներ գնալ եկեղեցի։ Բայց հա կային եկեղեցիները 5 տարին մեկ, 6 տարին մեկ կարող կաթողիկոսը խնդրագիր գրեր Մոսկվա, ինչ որ եւս մի հատը բացեին, չեմ Հավարցինը բացեցին 70-80-ականներին, իդեպ այսօրվա մեր կաթողիկոսի ջանքերով, այն ժամանակ կարծեմ եպիսկոպոս էր, այդ ձև վիճակի են փորձում բերել, որ անունը լինի, ամանումը չլինի։ Դա իրականում ավելի լավ սցենար է, քան երբ որ դու ուղակի բիրտ ուժով փակում ես եւ դա միշտ հակազդեցություն է առաջացնում։ Հետո գիտեք, իրանք լավ հասկանում են, որ եթե չորով ուզենան եկեղեցին փակեն, եկեղեցին ուղակի կարա էջմիածնից այդ տեղափոխվի ինչ որ մեկ այլ երկիր,
ամենահավանական տեխնացուն դե պարզա Ռուսաստանն է, այդ իրանց համար գլխացավանքա։ Չէ, բայց գուցե հենց դա էլ անում են, որ այստեղ փակվի գնա մի ուրիշ տեղ, որտեղ ինչ որ սկզբում ինչ որ մի բան պահ կար, որ Էջմիածնին ձեռք չեն տա, բայց երևի հետո թուրքերն ասեցին, չէ, որևէ միավոր պիտի Հայաստանում չմնա, դե հայ չի մնալու էլ ինչ եկեղեցի մնա Հայաստանում։ Նայեք, այդ հայ չմնալու հարցը ինքը մի քիչ ավելի, չասեմ, երկարաժամկետ, միջնաժամկետ, Ինչի Արցախը երկարաժամկետ էր։ Հիմա թե նա 2 օր էլ էսել թող ձգվի, ասենք 1 ամիս։ Դե տեսեք դուք այդ տարբերություն դրիք։ Հիմա ես խոսում եմ այս Չէ, ընդհանրապես այդտեղ ասենք հարց նրա մասինն է, որ ինչքան մարդ է ապրում, դրանով պայմանավորված։ Չէ, ես խոսում եմ լավ sense ասեմ, մինչև 26 թիվ, այսպես ասած 26 թվի ընտրությունները։ Հա, ես էլ եմ կարծում, որ մենք ինչի մասին խոսում ենք, այլևս պիտի խոսենք մինչև 26 թիվ, որտեվ այն ինչ որ տեղի ունենալու, եթե 26 թվականին Եթե ինքը 26 թվականին ընտրվեց, ժամացույցին նայեք 1-2 ամիս եւ արդեն ամեն ինչ վերջացած է լինելու։ Իդեպ այս տեմպերով գնալու դեպքում հա այդ տխուր սցենարների հավանականությունը մեծանում, հա, եկեք այդ թեմային էլ անդրադառնանք։ Այստեղ ֆիքսենք ուղղակի, որ իմ վարկած այս պայն են, զուտ ասենք որպես քաղաքագետ եմ էլի մեկնաբանում, դες չթվա թե անտարբեր եմ սիրտս չի ցավում, իմ վարկած այս պայն են, որ ավելի շատ իրանք ուզում են այդ վիճակի բերել։ Մի անգամ հələ դիմադրության շարժման ժամանակ էլ էին իրանք դաշնակցության մասին կոնկրետ ասել, որ դուք հա տենց լավ բան արեք, կոպիտ ասած լավ խաղացրեք, մի քիչ ավելի վուլգար ձևով, մյուս ընտրություններին անցողի շեմն չեք հաղթահարի, կդառնաք 1%-անոց, 0.5%-անոց մարգինալ կուսակցություն, Զարթի լավ անունով մի հատ թերթ կտպեք, դուք ձեզ ու ձեզ կկարդաք, կուրախանաք։ Գալով բանին, գալով հա նախընտրական բանին, որ դուք ասիք, եթե վերընտրվի, լավ, եկեք խոսենք նրանից ոնց անենք, հա, որ այդպես չլինի, թե չէ տենց ուղակի նստել բան անել, տխրել ամեն ինչի անկումը ողբալ։ Սրբազանից ես խոսեցի, այսինքն եթե եկեղեցու թեման ամփոփենք, իրենք ճիշտ թիրախներին, հա, հարվածեցին 2 սրբազաններին, ակտիվ պայքարի դուրս եկած 2 սրբազանների, դա ասում, եւ ամենայն հավանականությամբ Արշապատ համայնքում ընտրություններից առաջ կամ հետո թիրախում լինելու է մարտաճարը եւ կաթողիկոսը։ Հիմա մեր խնդիրն է նաեւ հանրությանը հասցնել, որ կաթողիկոսի հարվածը դա որտեվ հիմա իրենք փորձում են տարանջատել, որպեսզի ավելի հեշտ լինի հարվածեն վեհափառին, հետո նոր արդեն շատ ավելի հեշտությամբ մի կամակատար մի թյուրիմացության կդնեն այդտեղ, հետո շատ ավելի հեշտ կլուծեն այդ հարցը, բայց մենք մեր հանրության չենք հասցրել դա։ Մենք հանրությանը պետք է հետեւյալ միտքը հասցնենք ցանկացած հարցի դեպքում, ինչի հենց հիմա։ Ցանկացած հարցի դեպքում, ինչի է ինչ որ բան կատարում հենց հիմա։ Հատկապես երբ որ նման հարց է տալիս, ու ստիպում ես որ դիմացինը մտածի, հա։ Իսկ մտածելու process-ը մարդուն ձերբազատում է այն ֆանատիկ սիրուց, որ ցավոք սրտի մեր բնակչության մի մասը, նշանակալի մասը դեռևս ստացում է այս իշխանությունների հանդեպ։ Ուղղակի կանգնել են մարդկանց ասել, որ նրանում դու ֆանատիկորեն սիրում ես վատնա, քխա եւ այլն, դա չի աշխատում։ Այս մասին կան բազմաթիվ հետազոտություններ այն մարդկանց վրա, որոնք եղել են տոտալիտար աղանդների անդամներ, եւ կրոնական աղանդ, եւ քաղաքական աղանդ, եւ սպորտային աղանդներ էլ կան, չգիտեք, ասենք թիմերի բաներ կան, որ պատրաստ են իրար դանակահարել սիրած թիմի համար։ Այդ մարդկանց վարքի, սոցիալ-հոգեբանական, նյարդաբանական առանձնահատկությունների ուսումնասիրությունները թույլ են տալիս, որ ուղղակի այդպես ճակատային հարձակումը, որ դու SSNS քո կուրքը այս ինք վերում է հակառակ արդյունքի, պետքա ինչքան էլ դժվար է, բայց պետքա փորձել դրթել, որ մարդը մտածի, այսինքն մարդու ոչ թե այդ ուղեղի այդ ֆանատիկ հատվածը ակտիվանա, այլ մտածողական։ Ամենալավը դա հարցերի միջոցով է լինում եւ այստեղ ամենակարևոր հարցը, լավ ընկեր, ինչ ես ասում, դու լսել ես, որ քո կուրքը ասում է, որ եկեղեցում խնդիրներ կան, չէ՞, շատ լավ։ Ինչի է հիմա տեղի ունենում այս process-ը, քեզ հարց տվել ես։ Ինքը նոր իմացա, որ այդ խնդիրները կան, թե օրինակ, կամ այդ խնդիրները միշտ են եղել, ասենք ինչի հենց հիմա, լավ, ասենք կաթողիկոսը գնաց Շվեյցարիայում մի պաշտպանություն Արցախի ելույթ ունեցավ, ներ մի հատ մտածի, ասենք, Արցախի գերիների, այո, պատանդարվածների, ինչի 2 տարի առաջ, 7 տարի այս մարդը իշխանության է, հիշում ես որ կաթողիկոսի հետ սելֆի էր անում, ասում էր նայեք, վարչապետն ու կաթողիկոսը մեկ սելֆի, ինչի հենց հիմա, չէ՞ մի բան կա, չէ՞։ Զուգահեռել ինչ է կատարում, այսպես կոչված հայ-թուրքական, հայ-ադրբեջանական, ես իմ հաշտեցում եւ այլն եւ այլն։
Այս հարցը իրականում ինքը մի քիչ բան է, պատծակող է։ Դա ստիպում է հա մարդկանց մտածել, լավ, ինչի հենց այս բանը լինում։ Մյուսը, ասենք, այդ իրական էլի, եթե օրինակ բերեմ, չիրական ավելի ճիշտ, չիրական Հայաստանի բանն է, թեման է։ Իրանք ասում են, մենք պետք է Արարատը բան անենք, հանենք, օրինակ, вообще սա ինչ կա, տենց Արարատների հետ կապված, խորենացիով բանով Ռաֆին։ Իմիջիայլոց հիմա տենդենս կա, բանում ադրբեջանական բոլոր այսպես ռոլիկները, երգերը բան նկարվում է Արարատի ֆոնին, այս աչքներդ լույս։ Հա, մենք ասում ենք պետք է հանենք, որ լավ լինի։ Հիմա պետք է հասկանալ, լավ, դա ինչով է օրինակ խանգարում լավ լինելուն։ Ախր մենակ այդ իր ասած տեքստը արդեն խոստովանություն է, որ Թուրքիայի կողմից կա սպառնալիք։ Չէ, պարզ է ինքը ասում։ Որ ինքը պատանդ է Թուրքիայի ձեռքում, որ Նիկոլը Թուրքիայի ձեռքում պատանդ է։ 1000 տարի այդ կնիքի վրա կար։ Հիմա ասում են, դա հանենք, որ լավ լինի։ Այսինքն այստեղ ինչ որ վատության հարց կա, եթե դա կա, ուրեմն վատ է, ինչ պատճառով է վատ։ Ինչի ասենք 12 տարի առաջ, դո թեկուզ 6 տարի առաջ, որ արդեն ինքն էր, ինչի ժամանակ վատ չէր, հիմա վատ է։ Մարդիկ իրականում այնպես չի որ մտածելու ունակությունից զուրկ են։ Ուղղակի, երբ որ բանավեճը էմոցիոնալ է, այդտեղ շանս չկա։ Պետք է փորձել մի քիչ այս դաշտ բերել մարդկանց, ստիպել մտածել, թե այս երևույթները ինչի են բոլորը հանկարծ միանգամից հենց հիմա կատարում, Ռաֆիով, եկեղեցով, չգիտեմ, դաշնակցությունով եւ այլն։ Իսկ հա, հալածանքները ընդհանրապես եկեղեցու դեմ են, սա էլ հստակ պետք է բացատրել, որ առանձին ինչ-որ անձերի դեմ չեն։ Նույն ախր Միքայել arczepiskopos Աջապայանի դեպքը, այդ արարքը, որ իբր իրան մեղսագրվում է, դա արարքել չի դեպ դա խոսք է, եւ ասենք իրական արդար դատարանում այդ գործը դատարանչել հասնի, որովհետեւ գիտեք բռնության կոչը այդ բան չի, որ ասենք մարդիկ օրինակ գան ես ձեր տաղավարում Հիմա ինքը տաղավարում չէր, առաջնորդանի Գյումրի շումի սրահում, հա, բայց այդ չի որ Նյուզեյմի տաղավարում կամ ձեր տաղավարում գամ արդեն ինչ բան խոսա։ Իրավունքի մեջ գոյություն ունի հետեւյալ հասկացությունը, թե ինչքանով է, ասենք այդ ճակերտավոր կոչը, որպեսզի ինքը դառնա իրական կոչ, ինչքանով է ինքը իրական։ Օրինակ, եթե հիմա ինչ որ մեկը կանգնի, ասի ես աշխարհի ամենաուժեղ բռնցքամարտիկի գլուխը ջարդելու եմ։ Նորմալ, ասենք Ամերիկայում տես դեպք լինի։ Իրավական պետության պայմաններում այդ գործը երբեք չի մտնի դատարան։ Աշխարհի լավագույն իրավաբանը չի կարա դա մտցնի դատարան։ Գիտեք ինչի, որովհետև ասենք պատկերացեք ես դա ասեմ։ Գնամ Ամերիկա, ասեմ ով է ձեր երկրի ամենաուժեղ բռնցքամարտիկը, գլուխը ջարդելու եմ, հերնանցելու եմ։ Ոչ մի բան ինձ դրա համար չի լինի, որովհետև երբ որ ուզենան դա դատարան մտցնեն, կասեն լավ, մենք պետքա չափենք սպառնալիքի իրականությունը։ Կնայենք, ասեն ոնց Էլբակյան Էդգարը, այս բան տղեն, պետք է այդ բանի գլուխը ջարդի ձեռը կարում ես գործը տարեք դատարանից։ Հիմա նույն ձև arczepiskopos Մարթա, ուժային կառույցների հետ զրո առնչություն։ Ուժային կառույցներում կես տարի Հայաստանի, անկախ Հայաստանի որևէ մի ուժային կառույցում չի կես տարի, կես օր չի ծառայել, չունի որևէ շրջապատ։ Քաղաքական ակցիաների պերմանենտ չի մասնակցում, զինվորականության հետ ովքեր նման գործ կարան անեն, որը իրան մեղսագրում է, ոչ մի կապ չունի, այսինքն իրավական երկրում ընդհանրապես չկա գործ։ Ընդհանրապես սա փուչիկա։ Էլ չեմ ասում, որ այդ փուչիկը ախր տեղի ունեցել 22 թվականին, թե 23։ 23-ի Ղարաբաղը դաժե կարծեմ կար հələ։ Ոչ շուտ է եղել։ Այդ նոր հիշեցի։ Այդ չեղա որ Աջեմաշային եկել ձեր մոտ Մուսոլինից բանից էր խոսած, հետո տարվեք ես 2 տարի հետո ասել էին ընկեջան նա տարի հասկանանք դու ով ես Մուսոլինին ով է։ Մենակ այն որ 100 տարի հետո է այդ գործը բացում, դա ուղղակի ցույց է, որ քաղաքական պատվեր է իջել։ Նույնիսկ Կարապետյան Սամվելին է, այսինքն մարդը եկեք հիշենք, էլի, իրոք սա ամենացածուն օրինակն է քաղաքական հետապնդման։ Նույն Նյուզեյմին մարդը Էջմիածնի բակում, չէ՞, կարծեմ Մայր Տաճարի բակում ասել է Եթե քաղաքական ուժերը չկարողանան պաշտպան կանգնել մեր եկեղեցուն, մենք այդ հարցը կլուծենք մեր ձևով։ Լավ, ասենք նորմալ իրավական երկրում չկա հանցակաց, որովհետև ոչ մի adekvat մեղադրող կողմ չի կարող ապահովի, որ մեր ձևը անպայմանորեն ենթադրում է հակասահմանադրական ձև։ Չկա։ Այսինքն կարող է ինքը հանգանակություններ անում, չէ՞, այդ ավելի իրատեսական է այդ մարդը
եկապատմություն ունի բարեգործության։ Լավ, Էդգար, տեսեք, հիմա այդպես եւ Աջապահյանը ինչ որ բաներ ասել, ինքը որոշեց, վտանգ տեսավ, ձերբակալեց, եւ Սամվել Կարապետյանն եւ տեսեք, անգամ ներողություն, անգամ ծնողների, շնորհակալ, անգամ ծնողներին, զոհվածների, կորածների եւ այլն։ Ուրեմն ինչ է մեզ սպասում։ Հիմա եթե ամեն մեկը այսպես էր նախորդ հաղորդման ժամանակ, եթե հիշում ես, դու խոսեցիր դրա մասին, որ հիմա էլ նոր էլ քիչ առաջ Ռոբերտ Քոչարյանն ասել, ես վախեցող եմ նստելուց, ինչ մի հատ անհեթեթություն ա տիրում, ինչ որ վախենալը, բանը նստելը դարձել է մի հատ խիզախության պես, կգնամ կնստեմ, ուր կգնաս կնստես, ինչի համար կնստես, հա լավ, բոլորը գնացին, ում է հայ, ով հայ է, գնաց նստեց։ Այսօր արդեն էդ էլ չկա, Էդգար, որ չգիտեմ, պայքարող այս, հա ես, հա, եմ ասում ապեր, հա ես, հա, всё, դե կարող ուրեմն դու կոնկրետ պոտենցիալ բանը ԱԾ-ի նկուղում նստելու համար ես, էս է ստացվում։ Ես չգիտեմ, ես ուր է տանելու եւ ես անհեթեթությունից քիչ թե շատ պայքարող, քիչ թե շատ ինչ որ իրենցից բան ներկայացնող, ուժ ունեցող Սամվել Կարապետյան կլինի, չգիտեմ, Աջապահյան կլինի, Ռոբերտ Քոչարյան, Սրբազաններ կլինեն, Ռոբերտ Քոչարյանը կլինի, մյուսները կլինի։ Այս անհեթեթությունից երբ ենք դուրս գալու։ Նայեք, այս անհեթեթությունից հնարավոր է դուրս գալ մենակ մի դեպքում, երբ որ գիտակցությունը գա, այս ամենամեծ խնդիրն է, չի գալի ինքը, որ սա թշնամական ռեժիմ է։ Ախր ստեղ նայեք, ստեղ ես ոնց ասեմ։ Ում նայում ես, շատ ճիշտ ես ասում։ Ոնց որ ավարտեմ։ Նայեք, մարդիկ կան, որ հիմա նստած են եւ պետք է իրանց ճարճարանքներին վերաբերվել հարգանքով, բայց ես ուզում եմ հարցի մի հատ ուրիշ կողմին էլի նայեմ։ Պատկերացրեք, ասենք Օսմանյան կայսրությունն է, հայ գործիչներն Անդրանիկ Զորավարին նստածրել ենք ամեն մյուսին հետո։ Ինքը էլի կարա ասի, որ հայ ինչ հենա Օզալին էլ են բանի։ Հա, Անդրանիկ Զորավարը իդեպ նստել է մի քանի օր կամ ամիս։ Էլի կարա ասի, որ հայ ես չեմ վախում, դուք չեք կարա ինձ բան անեք, կոտրեք, բայց ոչ մի ֆիդայի, ոչ մի կուսակցական գործիչ Օսմանյան կայսրում չի ասել, որ հա կգնամ կնստեմ, որտեղ հասկացել եմ թշնամական բան է։ Այսինքն դրա մեջ ոնց ախր ասեմ, ուզում եմ այս երկու բաները ասեցի էլի, ոնց ասես։ Չէ, ասեցի, բայց տարբերակենք, որ ամենայն հարգանքով բոլոր չարչարակից եղբայրների եւ քույրերի նաեւ հանդեպ, բայց հերոսություն չի եւ անհեթեթություն է, դες պատրաստական գնալ, ես պատրաստ եմ նստելու։ Թող ինձ էլ ձերբակա, ինչ ապուշություն։ Հա, թող ինձ էլ ձերբակա։ Թող ձերբակալը ապուշություն, մեկը խոս ապուշ օդուք չեք, թող ինձ էլ, ես չեմ վախենում։ Ոչ մեկից բանտից, գնացեք բոլորը նստեք, հա։ Ասեն գնացին նստացեց բոլորը, թե հետո։ Դա դարձնել քաղաքական իմիջի մաս, իմ համես կարծիքով սխալ է։ Ոչ մի իմիջ էլ չի, Աշոտյանի իմիջը ինչ որ բան ավելացավ, իհարկե ոչ։ Մյուսի ոչ մեկին էլ չի ավելանում իմիջին ինչ որ մի բան։ Այսինքն էլի հարց երկու մասի բաժանենք, այո, այդ մեծ զրկանք է, մեծ քաջություն է, երբ որ դու նստում ես ու չես ծալվում, այդ բառապաշարով ասած, բայց ստեղ գիտեք, բան չի է, ոնց ասեմ, խաղաղ ինչ որ կյանք չի, պետք է բաները, աշխարհները ու հասկացողությունները տարբերակել, իրավիճակը ունենք, ինչ է, իրավիճակը կա ինչ որ խաղաղ պայմաններ, քիչ թե շատ նորմալ երկիր, ազգային երկիր ու ասենք ինչ որ տղայական հասկացությունները ասենք որ պետք է Դե Էդգար, էլի գալիս են քո ասացի, որ մարդիկ չեն պատկերացնում ինչի մեջ են։ Ու ամբողջ խնդիրները ես ձեզ վստահեցնում եմ, երեք եմ խոսել դրա մասին։ Իմ միջավայրը լրագրողական խմբագիրների չեն պատկերացնում, շատ քիչ բացառությամբ։ Ասենք ես կարող եմ Շողեր Մաթեոսյանի հետ խոսեմ, հասկանում եմ այս մարդը շատ բան վստահեցնում եմ ձեզ, հստակ երևի են բացառիկներից է, հստակ գիտակցում եմ մենք ինչի մեջ, շատ քիչ մարդիկ կան այդպես, նույնը քաղաքական վերլուծական էլ չեմ ասում, որ երեք անուն կարող եմ տալ բացառություն, որ գիտակցում են ինչ է, քաղաքական, այդ մի հատ Հրանտ Բագրատյան մի երկու անուն կարող եմ տալ, որ գիտակցում են մենք ինչ է մեզ սպառնում, ինչի մեջ ենք, այսպես սիրուն ծրագրավորված մի հատ ծրագիր բերեք են ակուրատնի ժելեյած տղերքը, այդպես է տղեր կանեն միշտ պատրաստ Պապկաները անցած անգամ էլ ասեցի, բերեք հիմա որտեվ տեսնում եմ, օրինակ բանում վաղար շաբաթի ընտրությունները, այդ տղերքը չէ, էլի գնացի հայտնվել են իրանց կողքը, PR են Աստված իմ ոնց են հայտնվում, ոնց են այս դաուն քաղաքական գործիչները միշտ դրանց ներգրավում, դաուն ոնց որ լինեն։ Ոչ թափեց։ Հիմա եկեք այս հարցին վերջակետ դնենք, նայեք, ասել ես չեմ վախենում գնալ նստելուց, այդ նույնն է, մի քիչ պետք է արդեն որ վերջակետ դնեմ, սուր օրինակ դի բերեմ։ Այդ նույնն է, ոնց ասես ես չեմ վախենում ադրբեջանական գերության մեջ հայտնվելուց։ Ոնց։ Նույն բանն է, նույն բանն է։ Այլ հարց էլի եմ ասում, որ ովքեր անցել են այդ գերության սարսափներով, ովքեր դեռ անցնում են, բնականաբար բոլորս պարտավոր ենք իհարկե խոնարհում եւ հարգանք, իհարկե, բայց ոչ մի կռվող չի ասում, չէ,
պետք կլինի գերի կգնեմ։ Սենց է պետք մոտենալ հարցին։ Այդպես են ասում, մա տենց աստվածը պետք կլինի կգնամ ապուշություն։ Դիմացը թշնամական ուժ է, որ ուզում է քեզ գերեվարի, այստեղ ինչ որ տղայական բան չի, որ դու գնաս, ասենք փոքր աղբեր։ Այն падգամավորը Հայաստան դաշինքի պետք կլինի կգնու ինչ ապուշություն եք դուրս տալիս։ Դե ելի եմ ասում, բոլորի մոտ ովքեր այդպես են ասում, այն հին ժամանակների բանն է, իրանք մոտապես սենց են պատկերացնում, որ դե, չգիտեմ, փոքր աղբերս բռնված է, պետք կլինի կեթամ իր հետ կնստեմ կամ պետք կլինի իր արածը ին վրա կնստեմ։ Այստեղ հայկական իշխանություն չի, որ գնաք նստեք մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ։ Հայկական իշխանություն չի, բան չի։ Հիմա տեսեք, ես ինչա տեղի ունենում մեր ներքաղաքական դաշտում ամեն օր մեկը զարթնում է եւ ասում է ես եմ դե եկեք ինձ միավորվեք, ես եմ դե եկեք միավորվեք, թվում է թե սենց ու ինչ որ սենց բան 21 թվի այդ մենք տեսանք այդ սխալի վրա որևէ հետևություն չեն արել ոչ միայն 21 թվականի դրանից էլ եթե հետ են գնում շարժումներ բազի 92000 ահա այն ասում են չոբանահաշիվ ժողովրդական լեզվով 92000 ձայն է մոտավորապես պետք եթե մենակ կուսակցությունն է դաշինք չի որ կարողանա հայտնվել բանում խորհրդարանում այդ 4%-ը լեգենդար հաղթահարի 92000-ը այդ խաղապար չի անցած ընտրություններին ասենք ԲՀԿ-ն այդքան չի հավաքել 55000 էր 54000 էր մի քիչ ավել պատիվ ունեմներ լուրջ բան է 92000-ը խաղ է կանում այս ողջավորությունը չգիտեմ մասամբ նաև միգուցե մեր մեղավորությունն է մեր ասելով նաև նեղ նկատի ունեմ հավաքական այս տաղավարի միգուցե դա գալիս է Գյումրիից միգուցե դա գալիս է Գյումրիից որ շատերին թվաց որ սա աշխատող մարտավարություն է այսինքն այդպես կտոր գնում ենք այնտեղ բան ենք անում միավորվում ենք բայց այդ ծրծարտանեմ նախ Գյումրին ու որևէ այլ Գյումրի Վանաձոր Կապասիսյան համեմատել չի համապետականի հետ դա ոնց ասեմ մեթոդաբանորեն չի հասնում հիմա ուզում եք քիչ հետո էսա գալու է այստեղ Երվանդ Բոզոյանը եւ ինքը քաղաքագիտորեն էլի փորձելու ապացել որ շատ ճիշտ է առանձին թող գնան հետո կմիանան ու սենց գնում են Ռոբերտ Քոչարյանին են համոզում ճիշտ է Գագիկ Ծառուկյանին են համոզում այնտեղ ընդհանրապես Սամվել Կարապետյանը չգիտեմ թիմա թե այնտեղ ջահելների ինչ որ մի հատ խումբ է չես հասկանում ինչ են անում մոռացել են որ ասենք Սամվել Կարապետյանը նստած է թիթեր բռնելով են զբաղված, չգիտեմ ինչ են անում։ Գնում են համոզում են Սամվել Կարապետյանն էլ ասենք, այն մարդն հրապ առաջ եկավ, բոլորը պատրաստ էին գնալ Իրան միանը հիմա հայտարարումա չէ թե քո դեմքը ծանոթա մեզ այդ գործ չունես չգիտեմ իրանք ինչ են անում այս ինչ անհեթեթության մեջ ենք ես չգիտեմ անհնար է քաղաքագիտորեն տենց բան ապացուցել ինչպես անհնար է երկրաբանորեն ապացուցել որ երկիրը տափակ է մի քիչ որ այս ժամանակը դե Երվանդ Բոզյանը կգա եւ ես ձեզ հնարավորություն կտամ եթերից դուրս մի հատ առանձին ես վստահ եմ որ Երվանդ Բոզյանն էլ լսելու է տեղից է շատ շտապում եմ ամեն հարգանքով բայց էլի եմ ասում ապացուցել որ երկիրը տափակ է իզմացոնուսը անհնար է։ Ես ձեզ վստահեցնում եմ դեռ այդ հարցը չեն տվել, ցավոք սրտի բանը դեռ իմ լրագրողին հարցը չի հասել։ Չէ, հետ կոնկրետ վստահ եմ որ Ռոբերտ Քոչարյանն էլ նույն կերպ է պատասխանելու։ Մենք առանձին կգնանք, շանս կա կմիավորվենք։ Վստահ եմ որ դա ասելու։ Միչև հիմա չեկավ այն գիտակցության, որ ինքը սխալ է թույլ տվել 21 թվականին բոլորին չի միավորել։ Չի կարողացել միավորի։ Նույնն է որ Վազգեն Մանուկյանը մեծագույն սխալ է թույլ տվել, միավորված էին, չկարողացավ տեր կանգնել, պարակվեցին, գնացին։ Հիմա մենք գնում ենք մյուսը, հաջորդ սխալին համապետական։ Նայեք, այդ բանը, գիտեք, երաժշտության մեջ այդպիսի ժանր կա, ես շատ լուրջ հարգանքով եմ վերաբերվում ռաբիս ժանրը, բայց ինքը վերածվել է ինչ-որ ցածրորակության հոմանիշի, չէ՞, նո տենց է։ Հիմա դա ռաբիս մեթոդաբանություն է։ Երբ որ ասում են վերցնում են ուղակի հարցի որակական կողմը թողնում են մի կողմ, չափում են մենակ քանակականը, հասնում են ինչ վատ է, սա էլ եթե 4% հաղթարի, սա էլ միանում ենք ու վա։ Գնում ենք ընդ միանում ենք։ Նայեք, մաթեմատիկորեն, տեսականորեն, իդեալական աշխարհում տես բան կարա լինի։ Ու Գյումրիի այդ միկրոօրինակը դրանով խափում է իրանց, բայց այս հարցը որակական պարամետրեր ունի։ Ձեր թույլտվության մի քանիսը թվեմ։ Երբ որ լինում է ոչ թե ասենք 3 ուժ, լավ քարապայթի 4 ուժ, այլ լինում է անցած անգամ ինչքան էր 24, հա, 24 էր կարծեմ։ Այլ երբ որ լինում է 24-30 ուժ, իսկ գործող դե ֆակտո իշխանությունները ամեն ինչ անելու են, որ լինի 30 պլյուս քվեաթերթիկ։ Այդ ժամանակ նախ նվազում է մասնակցությունը։ Դա ուսումնասիրված է այդ քաղաքագետեր, որ գալիս են ձեզ մոտ, ասեք թող իրանք էլ այդ թեման ուսումնասիրեն, դա շատ լավ ուսումնասիրված է, որ սկսած ռեստորանի մենյուից վերջացրած թերթիկում ներառված ուժերի
քանակով ինչքան մեծ է լինում տեսականին, այսպես ասած։ Մասնակցությունը քիչ է լինում։ Գոյություն ունի բան, ընտրության կատված, ընտրական պարալիչ։ Այդքան մարդկանց մոտ առաջանում է ընտրական պարալիչ։ Լավ, այդքանից արա լավ սաղել նույնն են, ոնց կողմնորոշվեմ, հա։ Նվազում մասնակցությունը ում մոտ է նվազում, ընդդիմադիր հարկաիշխանական սեգմենտի։ Իշխանական սեգմենտի մոտ մասնակցությունը չի նվազում։ Իրանց մոտ դա կոնստանտ է։ Դակարակը ինչքան իրանք շատ զգան, որ հաղթանակը մոտ է, ավելի շատ են գնալու։ Սա մեկ հիմնական փաստարկ է։ Դե սրանից այնքան, հա, չէ, էլի կբերեմ, հարց չկա։ Երկրորդ ամենակարևորը մի մասը չի անցնելու։ Այդ ձայներում է գնալու։ Պայծառ երիտասարդներ, նոր ուժեր, թարմ ուժեր, չափականված, կուսական հրեշտակներ։ Հա, հավաքելու է 10-20 հազար ձայն։ Հա, լավագույն դեպքում։ Այդ լինելու է, ասենք անցած անգամ այդ բանի մեջ, ես ամենայն հարգանքով ինչ որ բան չունեմ, որևէ անձնական բան, քաղաքագիտական վերլուծություն է։ Սա անցած անգամ, անցած ընտրություններին այդ դերին փորձում էր հավակնել 5165 ազգային պահպանողական։ Հա, չգիտենք էլ ով են ուրեն ու հայտնվեցին։ Ու տենց դե ղեկավարը չէ։ Ու Էդգար այդպես քանի ուժ է հրապարակ գալու։ Ես անցած այդպես մենակ բան, ճիշտ է շատ ընդդիմադիր դաշտից, մի 5 հատ, բայց ինչքան է գալու են մի դաշտից։ Եվ բացահայտ են, որ իրանք ասում են, որ հա մեծ հաշվով մենք Նիկոլե Արբանյակն ենք եւ ծպտված։ Ցավոք սրտի բոլորը այդպես սխալ են մտածում, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Գագիկ Ծառուկյանը, ել չեմ ասում այդ խայտարակ մոտեցում, եւ Սամվել Կարապետյանն, բոլորը այդպես սխալ մոտեցում ունեն։ Մյուս կողմը, մյուս որակական բանն էլ կա, որ մարդիկ մտածում են, ասում են արա դե էլ իրար են ուտում աթոռակը ռիվասախ կայնում, ասում են հայրենիքը վարիա գնում, պետքա միավորվենք, էսա սրանց միավորվել, ամեն մեկով 2 հատ օֆիս ունի, մի 3-4 հատ աշխատող ապահում, 5 հատ կամպյուտեր ունի, առանձին գնում ասում, անքի հայրենիքի մասին մտածողն են, աթոռակը ռիվա էլի Նիկոլը ճիշտ է ասում։ Էս էլ հարցի բան է, այսինքն էլի եմ ասում, եթե սա կամպյուտերային խաղ լիներ, որտեղ մենակ քանակական չափորոշիչներ են աշխատում, կարող է այդ տարբերակը աշխատեր։ Չնայած այս ընտրական օրենսգրքի դեպքում դա էլ է բարդ, բայց սա համակարգչային խաղ չի։ Այստեղ մարդիկ են իրանց հոգեբանական ապրումներով, հույզերով, մանիպուլացվածությամբ, մանիպուլացնելով եւ այլն։ Էլ եմ ասում, հաղթելու միակ ձևը այդ եթե լինի երկու առավելագույնը 3 քարապայթի ժողովրդական զո ասած ընդդիմադիր բլոկ։ Վեր, սա է բանը միակ տարբերակը, որ ասում են, դե լավ ոնց ասեմ հիմա, որ ասում են, եթե մենք իրար կպնենք, մեր անտի-ռեյտինգները կկպնեն։ Դա չեմ հասկանում։ Երբ որ միավորվում եք, դառնում եք ավելի ուժեղ, դա շատ պարզ բան է։ Լավ միլիարդ անգամ եմ ասել։ Ու գիտեք ինչ կա հիմա, նստած Ռոբերտ Քոչարյանն այս ընթացքում նայում եմ, էլի, այն հարցին է պատասխանում, թե պրիվետ ռոբը ինչի առաջատե։ Տո գնացեք հարց տվողներն է գրողի ծոցը։ Տո գնացեք այդ պատասխանից է դուք էս ինչ եք 40 տարի էս ինչ լոլոների տակ եք։ Ամոթ այս ինչի տակ ենք, մենք ինչի մեջ ենք։ Քանի պրիվետ ռոբա արել Նիկոլը։ Քանի պրիվետ ռոբա արել։ 10000։ Էս ինչ եք խոսում։ Էս որտեղ եք դուք։ Էսով ասենց հարցեր բարձրացնում եւ ինչ եք պատասխանում տենց հարցերի, ինչ եք գերի դառնում նիկոլական հիմար թեզերի, թշնամու հիմար թեզերին ինչ եք գերի դառնում։ Որտեղ 15 տարի չեն հասկացել ինչ պիտի անեին, ինչ PR պիտի անեին, հաղթած ու տենց հաջողություն արձանագրած նախագահի PR-ի հետ։ Որ մի հատ էլ տեսեք ինչ են խոսում, փոխանակ հաղթած ու խաղաղություն բերած նախագահի հետ ինչ հարցեր տան, ինչ անեն, պրիվետո դուք եք ձեր պրիվետ ռովներ վրեն։ Ախր պետք է օրինակ վերցնել թշնամուց։ Տեսեք իրան այս վերջերս Քրիստինեն, չէ, Վարդանյան հարց տվեց, լավն էս մոշնի էլ տվեց, չէ։ Այդ մերձավան այդ փարակար համայնքի սպանություն բան, բայց ոնց է անում ձեր բաստիոնում դնում գնդակահարում են ընդդիմադիր համայնքապետերի եւ այլն, շատ հանգիստ կանգնեց, ասեց, հա, լավ հարց եք տալի, բայց մի հատ եկեք հիշենք Պողոս Պողոսյան, բայց հարցը չպատասխանեց։ Հա, այսինքն ուզում ես ասես, իրոք գնդակահարել ենք, որ նախորդներին հիշում է։ Տենց է ստացվում։ Տենց է դες գալի։ Հիմա այս հարցի պատասխանը շատ པարզ է։ Ասենք կարելի է ուղղակի հեգնել, իհարկե կոռեկտության սահմաններում, ամեն դեպքում նախագահ, հա, բայց հեգնել այդ հարցը, չեմ ասում լրագրողին, հարցը հեգնել, ասել գիտեք ինքան տարի է անցել, ես արդեն աղոտ եմ հիշում ինչ եք ասում, բայց ես կարամ ասեմ օրինակ ոնց են առաջացել 5000 նահատակները,
որոնք այդպես էլ չկարողացան միտիսով ազատվել։ Որովհետև կոմպլեքսավորել են Ռոբերտ Քոչարյանին, չգիտեն, որ դե դուրս չի գալ, են թիմն էլ վախեցած, հանրապետականը կոմպլեքսավորված, բանը կոմպլեքսավորված, չգիտեմ ինչ որ ինչ եք արդարանում։ Ում առաջ եք Մարդասպան Դավաճան Թուրքերի առաջ եք արդարանում։ Ի վերջո մեր ժողովրդի հասցրել են նրան հազար ներողություն Էդգար, հասցրել են նրան, որ այսօր ինչ որ մեկը, ինչ որ մարդիկ, սենց հայտարարություններ են անում, եսի ինչ -4, այսինքն նույն հարթության վրա են դնում Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ Նիկոլ։ Հո դուք աննորմալ չեք։ Ում եք ապուշի տեղ դրել։ Նիկոլական ես ինչ անասունության, ես ինչով եք զբաղված։ Դե 4-ը որ չեն միավորվում, իրանք էլ հարթից օգտվում են։ Ինչ 4 միավոր, Նիկոլի հետ միավորվում։ 3-ը կներեք ասում 4-ը։ 3-ը, լավ, 3-ը, 2-ը հասկացաք ինչ եմ ասում։ Ուզում ասեմ, որ դաշտում միասնականություն չկա։ Պարզա բանի վրա։ Նիկոլը բանկան ձուկ կբռնի։ Ձուկը, Նիկոլա նմանները, այտենց, հա, ինչի՞ չէ։ Չէ, ի վերջո, գիտես, ես մեկ մտածեմ, ասեմ, կարող է ես էլ պիտի հոգնեմ, ասեմ, տո գրողից ոցը։ Ոնց կարելի է 7 տարի շարունակ նույն սխալները։ Ոնց կարելի է։ Հիաստապեցնող է, բայց Վազգեն Մանուկյանը դուրս եկավ միավորելու չկարողացավ այդ ամեն ինչը գնացին հասան դրան մոտ չգիտեին ինչ անեին Թևանցուկ Վանեցյանը Ծառուկյանը Վազգեն Մանուկյանը Դաշնակցությունը գնացին մոն վառելու աղոթելու գնացին Այնտեղ 5 պակաս արդեն հարց էր որ Արցախի հետ կտորն էլ չի մնալու գնացին դրան։ Հիմա դուք ասեք այդ լավ էր այդ բայց լավ ապտի նպատակին։ Հաջորդը գալիս է 21 թվականը բոլորը սենց բնազդով հայ ժողովուրդը զգում է որ ուժը Ռոբերտ Քոչարյանի մեջ է գնում է, չէ, հետևից։ Փոխանակ բոլորին միավորի 3 ուժի է բերում, ինչ անում, միած սխալել են տեղացույց թույլ տալիս։ Սրբազանն առաջ գալիս, բոլորը գնացին որ միավորվեն, ճիշտ է թե չէ։ Մի հատ է Սրբազանն սխալ թույլ տալի, գնում հասնում է դրանը չգիտի ինչ պիտի անի լավ, քանի անգամ։ Հիմա ես տեսնում եմ, որ ավելի խայտարակ սխալներ են թույլ տալիս եւ վերջապես ճիշտ եմ ասում, կարելի է հոգնել, ասել, դե հիմա ուրեմն դուք եք մեղավոր։ Հոմենակ են չի նույն բանը զվարճանում է ձեր վրա։ Այդ դուք որ թվարկեցիք, ես էլի այդ սա իմ ուղեղում պերեմոտկա արեցի ու նույն մտքին եկա, որ այդ սա եկել է բանից։ Ինչից։ Այդ գիտակցության բացակայությունից, որ իրոք ստե թշնամական ռեժիմի հետ գործ ունենք, օրինակ նույն ականջը կանչած Սրբազանը, ես իրան շատ եմ հարգում, այս բան Բագրատ arczepiskopos-ի մասն է խոսքը, բայց իր մոտ այդ գիտակցումը եկավ, բայց ոչ, երբ որ արդեն բանից անցած էր։ Ինքն ասենք մտածում էր, որ քայլելով գա մտնի Երևան, շո գնալու է։ Ոչ թշնամական երկրում, երբ որ ուղղակի կա իշխանություն ընդդիմություն, հիմա Ֆրանսիայի մորը մեջ հրաժարական են, չէ՞ տալի։ Այդտենց պայմաններում, հա, եթե բան լիներ, եթե այդտեն ժողովրդական զանգվածներ քայլելով, բանով, հարայ հրոցով գային մտնեին այդտենց մեծ ցույց բան, իշխանության ներսում էլ կասեին, ախպեր կլինի դու հետ հաս, մի հատ հասկանք, այս մարդիկ ինչ են ուզում 4 տարի է, այս կրիզիսից դուրս չեն գալիս, նրանք պիտի վերջակետ դրվի։ Ոնց որ հիմա Ֆրանսիայում որ մեջ վերջակետ է դրվում էլի կրկնը։ Բայց այստեղ բերան բացատրել մահու կյանքի կռիվը Հայաստան մնալ չմնալու կռիվն է։ Դու հավաքում ես 60,000 մարդ բերում ես հրապարակ, ասում ես գնացեք տուն, ես վաղվանից գնում եմ այն գյուղերից նորից բանի 500 հոգի բերեմ հրապարակ։ Շատ մեծ թիվ է, պայմանական 60,000-ը թվի վրա չխորանանք, որովհետև պետք է հաշվի առնել միշտ ինչ ռեպրեսիաների սպառնալիք կա, ոստիկանական բռնությունների սպառնալիք կա եւ ինչ աստիճան ատելության քարոզ կա իշխանության կողմից ցանկացած տեսակի բանի հանդեպ։ Մենակ են որ ցույցի գնացողին ասում են հա դու 5000 դրամով ցույցի գնացող, դա շատ վիրավորական բան է։ Շատ վիրավորական քեզ ոնց որ համեմատեն ինչ որ ընկած բան կնոջ հետ էլի ինչ որ 5000 դրամով եթե միտեղ կանգնում ես։ Բայց այդ պայմաններում ասենք այդքան մարդը հավաքվել 20 թվականից սկսած 20 թվականին հələ անհետ կորածներ հողին չհանձնված զինվորներ մարդիկ գալիս էին սաղ մեկը մեկին փոքր երկիրա բարեկամ տրակում էր բանը ծմեր օրով Այն ասում է Ռոբերտ Քոչարյանը ես կարծում եմ 3 ուժով միավորվելը կարող է արդյունք տալ 3 ուժով միավորվելը 3 ուժով միավորվելը մի անգամ միավորվեցիք պարոն նախագահ 3 ուժով չմիավորվեցի չգիտեմ դե վերածնվողը այնքանով որքանով ինչ վերածնվող Վերածնվող Հայաստան կար չէ Հայաստան դաշինքի մեջ մի էտի այդ տեսակ ուժերի մասին այնք ասում Ես չգիտեմ դե մենք տեսել ենք պարոն նախագահ դուք մի անգամ 3 ուժով գնացիք չստացվեց հիմա ինչ 3 ուժով առանձին Անժելա թե նկատի ունի Ես կարծում եմ 3 ուժով միավորվելը կարող է արդյունք տալ
Բառացի Պետք է ասեցի։ լսենք ինչ է ասել։ Եթե նկատի միավորվել, այսինքն մի ցուցակ դառնալ, դա հա, դա այն է, որ մենք ճկում ենք, մեստեղ խոսում ենք։ Մի քանի ամսից ավելի հստակ կլինի ինչ միավորումներ Չէ, դե միավորումը դա մի ցուցակն է, հա, դե մենք դրա մասին ենք մոտավորապես խոսում, մեստեղ կոտորում, բայց եթե դրանք իրական ուժեր են, ոչ թե ասենք TikTok-ում 20,000 Չէ, բարձր է, եթե ասենք այնտեղ միավորվում են գոնե առնվազն ինչ ասեմ, Ռոբերտ Քոչարյան, Բանը Գագիկ Ծառուկյան, չէ, առաջին հերթին Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, ելով ունենք։ Դաշնակցություն։ Դե դաշնակցությունը կա, sense տենից, հա։ Իրա մի տոկոսով։ Ախր գիտեք, այդ պայմանական հիմա միա թե ինչա ոնց որ պետքա չափել, բայց այդ միավորման մեջ ախր բոլորի տոկոսն է, այո, որտեղ միավորումը ինքնին ուժ է։ Էլի եմ ասում, այդ մտածողությունը, որ կպնենք իրար, մեր հակառեյտինգները կմիանան, կոպիտ ասած -20 ունի, -15 ինքը ունի, կպնենք իրար կդառնա -35։ Դե բան էլի, իսկ որտեղից մոլորված գալիս, ասում եմ ես սրանց իրանց հետ չեմ գնա, որտեվ հակտը դու ով ես։ Ով ես դու, ինչ ես արել երկու անգամ, ասենք փողկապով ինչ որ ելույթ ես ունեցել տարբեր ելույթներ, բաներ, լեզուներով, այտենց բանը։ Քայլել ես։ Գիտեք, Հայաստանում մի հատ sense մանկամիտ բան էլ կա, երբ որ փորձում են ոչինչ չանել։ Մի հատ էլ Լոլո Բրիջիտա ունենք, այս sense հո հայրենասիրական։ Հա, չգիտեմ ով է, բայց մի հատ ուրիշ մանկամիտ բան էլ կա, երբ որ մտածում են, եթե ոչինչ չանեն, հարվածներ չստանան, իրանց ռեյտինգը բարձր կմնա։ Թե քաղաքականությունը այդպես չի։ Երբ որ ոչինչ չես անում, դու կամ մոռացվում ես լավագույն դեպքում, կամ ընդհակառակը ռեյտինգը տնկնում է։ Սա էլի շատ པարզ նկարագրված բան է, որ սոցիոլոգիայի դասագրքային ճշմարտություններից է։ Տեսեք, ես եկեք մի լավ բան ասեմ ու գիտեք էլի, ես հանգամանքներ ունեմ, պիտի գնամ, մի լավատեսական բանով պրծնեմ։ Մենք այո 7 տարի է, 10 տարի է, քանի տարի է, ոնց որ նույն բանն ենք ասում ու սելը ոնց որ տեղից չի շարժվում կամ շատ դանդաղ է շարժվում, բայց դրական բաներ էլ կան։ Զարմանալի օրինակ պիտի բերեմ, այս տաղավարի համար, իմ համար, ձեր համար, բայց ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի օրինակը։ Հիմա որ sense նայենք, բառի առումով ամենասուր բառով արտահայտվել։ Ինքը, սատկացնում է։ Այս բանի հանդեպ դե ֆակտո վարչապետը ինքը։ Այն որ կայնած ասած Փաշա։ Չէ, կանգնեց ասես Փաշա, Դավաճանների ազգետանի հետ ոնց հասանք, հա, Մերուժան Արծուն, բայց ոնց հասանք դրան։ Չէ, եկեք ես նայենք, էս կարևոր է։ Ազգակործան պատուհաս ի վերջո ինքն է ասել։ Դե ինքն է ասել, բայց դրանից հետո ասում եկեք իրան օգնեն կապիտուլյացիա ստորագրի, հետո չմոռանանք։ Չէ, մի անգամ էլ հեգնեց ասեց մեծ արգո վարչապետ։ Հա, հա։ Բայց ոնց դարավ Փաշա, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը ուշացումով, բայց հասկացա, որ այս մարդը նաև իրա, սա արդեն մենակ Քոչարյանի, Սերժի, ինչ որ Ղարաբաղցիների հարցը չի, այս մարդը նաև իրա ժառանգությունն է սրբում ջնջում տանում։ Շատ ուշ հասկացավ իհարկե, ինքը այդպես որ կերպար ունի, որ մեծ գիտնական բան եւ այլն, պետք է մի քիչ ավելի շուտ հասկացած լիներ, հատկապես որ ճանաչում է այդ մարդուն շատ վաղուց, դա պետք է հասկացած լիներ 2018 թվին։ Լավ, հիմա նոր է հասկացել, աստված իրեն։ Աստորեն խելոք չէր, հա, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դուք ասացիք, հա, բայց հասկացել է, եւ հիմա կայանում Փաշա է ասում, խաղեք անում, մենք մեզ կոտորում ենք, այսքան էս հարթակից դուք ինչքան եք ասում թուրքապատակ էս են, բան մարդը առաջին նախագահալով ասում է, սա փոփոխություն է։ Մի կողմ դնենք, հա, Լևոն Տեր-Պետրոսյանի մնացած հանգամանքները։ Ինչ է անում դա։ Ես մեծ բաներն եմ գլուխների հարցն եմ քննարկում։ Ուզում ասել, որ այս մարդիկ ինչքան էլ ունեն որոշակի հասակ։ Մեր թայը չէ, նո, հատկապես իմ թայը չեն։ Ըստ այդմ ավելի նվազ ճկուն են, ավելի դժվար ադապտացվող են, ավելի դժվար փոփոխվող են, բայց այս մարդիկ քար չեն։ Ամեն դեպքում իրան գործող քաղաքական գործիչները, նույնիսկ Տեր-Պետրոսյանի հասակ ունեցող մարդը, գործող քաղաքական գործիչ է։ Լևոն Տեր-Պետրոսյանը հասկացա, որ հարցը Արցախը չի, այս մարդուն բերել են, որ Հայաստան չլինի։ Հայաստանի կործանման փոխվեց։ Հիմա եկեք այս տեսանկյունից նայենք, որ մեր այսքան մեզ կոտորելը, այսքան խոսալը ինքը անտեղի չի անցնում, չի տալիս այն չափի արդյունք, որ մենք ուզում ենք, ինչքան որ մենք միգուցե ջանք ենք դնում կամ մեզ աթվում թե դնում ենք, բայց լրիվ անարդյունք չի անցնում, հատկապես դե բան տենց մեծամտական չի, մենակ ես ու դուք չենք կամ մենակ ձեր տաղավարը չի, ոնց որ կա, մարդիկ կան, դուք էլ ասեք 3 հոգի մի ասպարեզից, 4 հոգի մի ասպարեզից, որ խոսում են, այս մտքերը տեղ են հասցնում։ Ուղղակի դուք էլ էլի մի քիչ այդ առումով խնդրանք, որ երբ որ տենում եք այդ փաստացի պարակտման կոչեր են անում դա պատետավորելով կեղծ գիտական բաներով։ Դրա դեպը առեք։ Ինձ եք ասում, ես ասենք առավոտից դրա մասին եմ խոսում, որ դա չի աշխատելու։ Գնացեք մի դե ինչ ասեմ, հիմա Երևան Դբոզյան գալու է հիմնավորի, որ ոչինչ, լավ է, թող առանձին գնան, այսպես կմիավորվեն, կանեն, կգնան կհաջողեն։ Մեկը մեկից են էց են տանելու։
Հիմա օրինակ ուժ կար, որ ասոցացվում է, չէ, երկրորդ նախագահի հետ։ Նա ուժ ասեմ, քաղաքական ֆիգուր ասեմ, ինչ ասեմ։ Սամվել Կարապետյանը, Հայ-Աղբական Դաշնակցությունը, Գագիկ Ծառուկյանը, Անդրանիկ Թևանյանը, հա, Հայ Հայաստանը գնաց օրինակ։ Պարզա որ տանելու է, եթե շատ քիչ է տանելու, տանելու է Ռոբերտ Քոչարյանի ձայներից։ Եթե անգամ 1000 կամ 5000 ձայն տանի կամ 3000 տանի։ Երկու ուժ կա համեմատաբար, որ իրանք Էսա էլ է մոդա դառնալով։ Էսա սկսելու են ասել մենք իրականում Նիկոլի ձեներն ենք տանում։ Հեսա տեսեք բոլորը միանգամից սկսելու են երշիկի գներից, ձեթից ու պերաշկուց խոսալ։ Ես մեռնակի մեռնելու օրը չգիտեմ։ Հեսա բոլորը սկսելու են դրանից խոսալ, որ ամեն մեկը իրան արդարացնի, որ ախպե էսա պարակտող չեմ, ես Նիկոլից եմ ձեներ բերում, վատ է։ Իրականում Նիկոլից ձեներ կարա տանի իմ դիտարկումներով, որը գիտահեն է, Կարապետյան Սամվելը, Գագիկ Ծառուկյանը։ Այո։ Այս երկու ուժն են, որ կարող ասեն, որտեղ սոցիալական, որտեղ մեծ ժողովրդականություն ունեն, անցած ճանապարհ ունեն եւ ժողովրդական են, եւ ընկալվում են ժողովրդական բանսես կերպարներ են, այո։ Ամեն մարդ իր անցած արահետը ունի։ Չէ, դա բանը ճիշտ ասեցի, ժողովրդական է, ժողովրդի հետ շատ բան ճանապարհացել բան է։ Հիմա ես այս շոյերով ստե կանգնեմ երշիկի գնից խոսամ, փոխ են ալիքը, կասեն տղա ջան, դու ուրիշ թեմաներից ես խոսում, այդ խոսա այդ լսի։ Բայց պատկերացնում եք այդ միավորումը եթե կայանա, այդ երկու ժողովրդական ու Ռոբերտ Քոչարյան, Դաշնակցություն, չգիտեմ, ես եթե կայանա ինչա լինելու։ Դե այդ իշխանություններն էլ լավ գիտեն դրա համար։ Դե հələ մի հատ մի ամեն ինչ անում են։ Եթե չկայանա, տեսեք ինչ են կա։ Դա խափանելու համար։ Չէ, եթե չկայանա, դռները փակել, գնալ։ Չէ, դռները sense պետք չի փակել, ուղղակի ամեն հաջորդ փոքրիկ պարտությունը ավելի բարձրացնում է։ Չէ, սա փոքրիկ պարտություն չէ։ Եթե դուք հիմա ասեք, որ 26 թվականի փոքրիկ պարտությունը, չարաչար սխալում եք, ամեն մի պարտություն եղել է ահռելի կորուստ։ Ամեն մի պարտություն, ամեն մի ընտրություն մեզ արժեցել է Արցախ, կեսը, հետո ամբողջությամբ, հետո արժեցել է Հայաստանի տարածքներ, հետո արժեցել է հիմա արդեն գալիս է Հայաստան, Երևան։ Երևանը վերածելու է Սումգայիթի եւ Բաքվի։ Չէ, չեն ուզում պատկերացնել, որ Սումգայիթ ու Բաքու է լինելու Երևանի կենտրոնում, չեն պատկերացնում, որ ինչ է մեզ սպառնում, որ մեզ շրջափակելու են, ինչ է լինելու։ Հետևաբար հիմա հանգիստ նստել ասել, որ 26 թվականը հերթական 21-ի նման է, 10-ի չկա այդպիսի բան, սա վերջին հարվածն է հայ ժողովրդի լինելու։ Եթե մենք չենք հասցնելու հայ ժողովրդի գիտակցության, որ ինչ է եւ այսօր անդիմությունն էլ սենց խայտարակ իրան պահելու, շարունակելու այսպես իրան պահել, ուրեմն ինչ ասեմ։ Նավ ես հասկացա դուք ինչ եք ասում, դա մահա չեմ առաջ։ Սա լինելու է մեր ժողովրդի վերջին բան, այն որ ոնց է լինում է պետական քննություն են, չէ՞ տալիս, սովորում պետական պետական քննություն Նիկոլի դեմ կամ վռնդում է, կամ պետություն մենք ցույց ենք տալու այդ քննությունով, կամ մենք արժանի ենք պետություն Հայաստան ունենալու, պետականություն ունենալու, կամ մենք կտրվում ենք ազգովի եւ վերջանում այս ամեն ինչը։ Եվ մենք ես հասցնելու ենք թե չէ։ Ես ձեր հետ համաձայն եմ, ուղղակի ինքս ինչի դա չեմ ասում, որովհետեւ նայեք, ովքեր էսպես են մտածում, կոպիտած իրանք դա հասկացել են, ու եթե ընտրություններում ենք հաջողության չենք հասնում, ավելի շատ արտագաղթելու վտանգի առաջ այդ մարդիկ են կանգնելու։ Դե դու խելքները գլուխները հավաքել։ Իրանք հավաքածներն են։ Չէ, դու բոլորը խելքները գլուխները հավաքել, չէ, դու բա մի օր լավ բան ասեցիր, որ ասեք ինչ կարող ենք անել, հիմա այս իմիջիալոց Էդգարի հետ ասածը օգտագործում են, որ ինչ կարող է անել մարդը, որ գիտի, որ ինչ աղետի առջև են կանգնած, որ հերթը Երևանն է եւ ինչ են անելու մեզ հետ, ես վստահ եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է հասկացել, որ արդեն իր ընտանիքի մեր բոլորիս հարցն է։ Հայաստանի Հանրապետություն մնալու է, թե չէ, հայ մնալու է այստեղ, թե չէ, վստահ եմ, որ իրանք բոլորն էլ եկել են այդ դիտակցիա։ Դու ինչ ասեցիր։ Մի օր դու ասեցիր, որ ամեն մեկի սպարտքն է ես ունեմ մեծ լսարան, ես ազդում եմ 100 հոգու վրա, ուրեմն շատ լավ է, դու ունես 7 հարևան, ազդի այդ 7 հարևան, բացատրի, մենք հոգնում ենք 7 տարի, չենք հոգնում, չէ, ես չեմ հոգնում, դու չես հոգնում, դուք էլ բարի եղեք, որտեվ ձեր երեխայի արդյունքը բարի եղեք երկու մարդու հետևողական, առավոտ ու գիշեր բացատրեք եւ ասեք սրիկա տականք, դու իրավունք չունես ընտրության օրը վեր են գնել տանը, ինչ որ արդարացում գտնել եւ չգնալ մասնակցել ընտրության, դու պիտի գնաս հանուն քո երեխայի քո ընտանիքի Դու պիտի գնաս ընտրության բացատրեք։ Ամեն մեկը թող փորձի 3 հոգու հասկացնել։ Հա, ուղղակի պետքա ցուցակը նորմալն է, որ մի հատ է կանաս ասես գնահում ընտրի, երբ որ 28 հատ։ Դե դա արդեն մենք ենք անում, դու տեսնում ես, ես ինչքան կոպիտ եմ խոսում։ Այն մարդկանց, մենք բոլորս ունենք մի քանի հենման կետ, չէ՞, պարզ է։
հաղթած նախագահներն են, ի վերջո այն մարդիկ են, որ այս ազգին լիքը Սամվել Կարապետյանի նման մարդիկ են, Ծառուկյանի նման մարդիկ, որ ունեն, չէ, արած ինչ որ բաներ։ Հիմա մենք առայժմ հենվում ենք հայ-աղափական դաշնակցությունն է, հանրապետականն է, հենվում ենք այդ մարդկանց վրա, ճիշտ է։ Այո։ Երբեմն ինձ թույլ եմ տալիս կոպիտ բաներ ասել։ Մենք մերոնցով ենք։ Այո։ Հետևաբար պիտի հասկանանք ինչի մեջ ենք եւ ինչ պիտի անենք, սա է։ Այսօր նորից չկանգնել, ես չգիտեմ, ես հունից դուրս եմ գալի, որ այդ անունից պարոն նախագահ, բավական է, այդտեղ չգիտեմ, խորհրդական էր, բան չունեք, դադարեցեք, դե Ռոբերտ Քոչարյանն ասել, դադարեցեք այդ ապուշ անհետեցություններին, ապուշություններին պատասխանել։ Դրա պատասխանն էս է, այս մի հատ բան արեք, տեսեք, սա քանի այդպիսի պրիվետ ռոբերա բերել մեր գլխին։ Տարից առաջ չի անց, այդ 98-ին է, թե 99-ին են պապլավովը։ 100 դար անցել։ Դե մա թուրքի ջրաղացին եք բան գցում, հա։ Այդ դա չեղավ, որ շորնոխը հանձնում կիսում էին Facebook-ով մեկ կուկուրուզնիկի նկարն, ինչպես Քոչարյանը հանձնեց կուկուրուզնիկը, դուք ձեռ եք առնում։ Այդ շորնոխի հանձնման։ Դե դրա համար նման հարցերին պետք է ոչ թե լոլոյով բացատրություններով շատ խիստ բան ամեն ինչի դիմաց դի պատասխանը դնել։ Նիկոլա ասֆալտ է անում, հələ մի հատ նայեք քանի կիլոմետրերով երկրորդ, երրորդ նախագահը ոչ թե ասֆալտ, ճանապարհ, քանի թունել, քանի բնակարան։ Լավ, այսօր ամենաժողովրդականը ճշգրիտ պատասխանը տալիս է Վարդան Ղուկասյանը։ Գյումրու քաղաքապետը։ Սխալ է ասում, 7 տարի հաչում եք, մի բնակարան չեն տվել, գիտեք դուք։ Ես չգիտեի օրինակ։ Մի բնակարան, ինչ ես խոսում։ Ինչ է ԿՊ խոսում, մի բնակարան չեք տվել գյումրեցիներին։ Այսօր էլ գողանում են գյումրեցիների գումարը։ Բյուջեով հատկացած այս գյումրեցիք հարկը տալիս են, գողանում տանում է գյումրեցիների գումարը։ Ինչի՞ է տանում Իմիջիալոս Նիկոլը գյումրեցիների գումարը։ Չեմ Ինչի՞ չի տալիս գյումրեցի։ Ինչ են արել։ Հա, որ իրենց չեն ընտրել դրա համար, այսինքն ժողովրդից ա վրեժ լուծում ինքը։ Ասում է ոչ մի դրա մեջ են գնացել։ Հա, ու գնում է ասֆալտ աներգու։ Չէ, գյումրեցիք արդեն արթնացել են, գիտեն որ իրանց փողերը գողանում է։ Չի տալիս իրանց։ Լավ էլ ասում է, ճշգրիտ ասում է, որ իրանց գումարը։ Խարիզմատիկ գործիչ է։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հույսով որ այդ միավորման պահը կգա։ Ամենակարևոր պահը։ Մի անգամ եղել է, մի քանի անգամ դա եղել է, սխալներ են թույլ տվել եւ Ազգեն Մանուկյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եւ Բագրատ Սրբազանը մեծ սխալ են թույլ տվել, մեկը հասավ միավորեցել չգնաց Բագրատ Սրբազանը, մյուսը շատ փոքր բանով խմբով գնաց Ռոբերտ Քոչարյանը, ինչն էր խանգարում որ Գագիկ Ծառուկյանը իրան